Ամրագոտին տեղում է ջուրը եւ կնոջ պատրաստած ուտելիքը նույնպես։ Կարքին Հայկոն որպես փորձառու վարորդ գիտի թե ինչի կարիք ունենա ճանապարհին։ Արդեն երկրորդ օրն է, ինչ դերասանը նախաձեռնել է անվճար տեղափոխել ուղևորների, որպեսզի նրանք չվճարեն 150 դրամ։ Հայկ, Երևանից արդեն այս նույն ակցիան եք իրականացնում, կհիշեք երեք քանի հոգու հաջողվեց տեղափոխել։ Բավականին մեծ քանակությամբ մարդ են ես տարել, շատ տարբեր ուղություններով եւ ակնոցական կներ եկին ուղակի արևից։ Որտեղից եւ ուր քանի անգամ տարակ կհիշեք։ Այ ամբողջ օրը քշել են, կարող եմ ասել, ուղությունները եղել են մասիվ, Դավթաշեն 15 կվարտալ Կոմիտաս Զեյթուն։ Իսկ ուղևորների, հա, այսպես ասած արձագանքներն ինչպիսին էին, երբ որ առաջինը ձեզ էին տեսնում, հա, ու մեկ էլ հանկարծ այն կարգին սերիալի կամ հաղորդման Հայկոն հայտնի առաջարկում է իրենց տուն տանել։ Ճիշտ ասած սկզբից գիտեին, թե կատակ է, հետո մի քանի վարկյան անց հասկանում են, որ կատակ չի, այլ ուղղակի իրոք մարդկանց ուզում ենք տեղափոխել դեպի իրենց տուն, շատ էին ուրախանում եւ բոլոր նրանք, ովքեր այդ հնարավորությունը չունեին, միանգամից մեծ հաճույքով նստում էին, որպեսզի գնան հասնեն իրենց տներին։ Եթե մեկը իջնում էր, հաջորդ կանգարում կանգնում էինք եւ մեկ հոգի կամ նայեց, հետո երկու հոգի էին իջնում, երկու հոգի ավել նստում էին այդ նույն ուղությամբ գնացողները եւ մենք շարունակում ենք մեր ճանապարհը զրուցելով տարբեր թեմաներից, ինչպես են ապրում, ինչպես է կյանքը, մեր նկարահանումներից, մեր հաղորդումներից, մի խոսքով, եւ բոլորը ասեմ շատ ուրախ տրամադրությամբ հասնում են տուն, շատ մարդիկ շատ վատ տրամադրությամբ են առավոտը իրենց սկսել, ոնց որ անցնում ենք, հա, հա, շատ այնպես իրոք վատ տրամադրություններ իրենց մոտ եւ շատերի մոտ, ասեմ մեծամասամբ տարիքով մարդկանց մոտ, այդ երթևեկությունից հետո իրոք շատ բարձր տրամադրություններ, ես այնքան լցված եմ այդ երեկվա մեր արածով, այնքան դրական լիցքեր ունեմ, որ պատկերացրեք անկախ անգամ այս ամեն ինչից, հա, ինչից որ սկսվեց սա, ուղղակի սա լավ տրադիցիա ինձ թվում է, որը պետք է միշտ շարունակել։ Իսկ իջնելուց մարդիկ չէին հարցնում, պիտի վճարեն, չպիտի վճարեն։ Չէ, դե իրենք, հա, ես հենց սկզբից ասում եմ, որ անվճար է, սա անկերական օգնություն է, այնպես որ իսկ զմանը տեղեկացված են։ Երևի կային մարդիկ, որոնք միջև էր մտահոգված են, որ իսկ կարող է վերջում ու բարուզի մեզարից, հա, բայց այդպես հայացքով մեկ-մեկ տեսնում է, բռնում է այդպիսի հայացքներ, բայց չէ, վերջում տեսնում է, որ իրոք սա թակարդ չէ, էլի սա իրոք ինչ-որ մի լավ գործ է։ Դուք ասացիք ընկերական արարք է, հա, այդ ընկերական ասացին նաև ձեր ընկերներն են միացել, այսօր եթե 3-2-3 հոգեիք, այսօր 10-ից ավելի մարդիկ են, դուք եք զանգել ասել, եկեք միացեք, թե իրենց սեփական նախաձեռնությամբ են միացել։ Իրենց, բոլորը իրենց սեփական նախաձեռնությունը, ինչի համար ես հպարտ եմ, որ մարդիկ իրենք իրենցով արձագանքում են եւ ուզում են գալ եւ օգնել ժողովրդին, ոչ թե օգնում են ինձ, օգնում են ժողովրդին ընդհանրապես, ուղղակի իմ միջոցով նրանք իմացան, որ կարելի է այսպիսի մի հետարքիր բան անել մարդկանց մոտ, ոչ թե իմացան, այլ ոնց որ սա բան արեցին, էլի, այսպես ասած, չգիտեմ անգամ ոնց ասեմ, մի խոսքով բոլորը, քանի որ ցանկությունը ժողովրդին օգնելու ինձ թվում է բոլորի մոտ կա եւ կա ինչ-որ միջոց, մարդիկ մեծ աչքով միանում են։ Իսկ Հայկոն լավ վարորդ է, խախտումներ շատ է կանի։ Ես ճիշտ ասած լավ վարորդ եմ, հաշկում չտամ, շատ վաղուց եմ մեքենա վարում, տեսեք չեմ բերում ով է, բայց երևի էլի ինչ-որ տենց միացողներից է, հա, վարորդի մասներ հարցը, հա, այո, եթե լավ վարորդ չլինեի, ճիշտ ասած չէի բան անել, էլի, նաև ձեր կինը երեխաներն էին երեք ձեզ հետ միասին, հա, ինչով եք կարևորում ընտանիքի մասնակցությունը նման ակցիաներին։ Շատ կարևոր է երեխաների պահով կարողում ասել, որպեսզի դաստիարակվեն փոխօգնության, փոխըմբռման, իրար օգնելու, հա, դժվար վիճակում հայտնող մարդուն օգնելու այդ մտնալորդում, մեկ վարկյան, բայց մենք ոնց անենք, եթե
Ժողովուր ջան, Կոմիտաս Զեյթուն եւ Մասիվ, անվճար։ Մամուլում տարածվել էին լուրեր այն մասին, իբր Հայկոն եւ Մկոն այլևս չեն ցանկանում աշխատել միասին, ինչն էլ դարձել է նրա քաղաքացիական այս դրսևորման պատճառը։ Այդ գրողները մենք սցենարիստների պակաս միշտ ունեն, կարող են միանան մեր սցենարային խմբին ծիծաղելու ինչ-որ ոճով, հա, նյութեր գրելու համար, ասեմ ինչ որ, որովհետև Արմիա TV-ի հետ մենք պատրաստում ենք անել մեկի տեղ արդեն 2 հաղորդում նոր եթերաշրջանից եւ հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ, այստեղ կանեն որոշակ։ Ինչն է, հա, հագիստա։ Հա, արդեն 2 հաղորդում ենք անում, այսինքն արդեն կապ չունի դրամալ ծիծաղալու է։ Երկրորդը, ես երբեք քաղաքականությամբ չեմ զբաղվել եւ այժմ էլ չեմ զբաղվում քաղաքականությամբ։ Երրորդ, ես միշտ քաղաքացիական գործունեություն ունեցել եմ, անկախ նայած որտեղ եմ աշխատում, այսինքն ընդհանուր անկախ, որ ճիշտ ասած երբևիցե ոչ մի ինչ որ բան կապված դրա հետ, հա, իմ աշխատանքային վայրում, այնտեղ այն Արմենիա TV-ի հետ եմ համագործակցել, հա, այլ ինչ որ կազմակերպություն հետ, երբեք ոչ մի բան չի եղել, իրոք։ Դրա համար չեմ, այդ ձեր ասածից բոլորը շատի ծաղալու էր եւ բան։ Այսինքն եթե այդ մարդիկ չեն հետևել, հա, իմ գործունեությանը քաղաքացիական, ես միաուր չեմ։ Ուղղակի եթե իրենց լավ լրագրող են համարում, պետք է մի քիչ ավելի ուշադի լինեն։ Չեմ ուզում ասել, հա, երբ ինչ եմ արել, ինձ թվում է ամոթը կլինի։ Թե որքան կշարունակվի ակցիան, Հայկը չի կարող ասել, քանի որ գործերը շատ են, գրաֆիկն էլ ծանրաբեռնված է, սակայն դերասանն ասում է եւ ուրիշներին էլ կոչ անում, որ ամեն օր տնից աշխատանքի գնալիս եւ վերադառնալիս կանգառից նույն ուղությամբ գնացող ուղևորներ վերցնել։ Տաթևիկ Ղազարյան, Գևոր Քարոյան, Civilnet.